Ime de var, Bulk față. Profesie, Mac. Sami. Մոգմեդիարի, PR Manager-ի, արա Մոգմեդիարի, Web Developer-ի դա, Graphical Designer-ի. Ամ դիեկնոս չարտարդի, մթավարի, շեմատ գային լիարի իսնում, թավիտան, արապերի արջից, մերը, սուլիրը բեպի գեծրեմ, սերուլի ստրոս, սոնաստրոս տակարգոտ, պիրիսապրարի տա միսիան դատ, խովրդրը ուղտեպիրով, իս պիրիսապրարդի ուկան միզևս, Սոպել չիշում պիրիսատուցին, իդիրս նիշնավցիմ աստրո շեկ ու ոտ կետելս, իս խորոտ չիղեշ, էրդիս Չամիտ խորվը կետելս, կետելս, իկիտ գատիս, խորդ կամերևից աշում։ Սազվոտովիս տամուկիտ է պուլեպիս, պրև ռատքոնտը շեց։ Հուլոսյանչի ակրդվով դյուտի մի կուրեպ դա մակսիմում։ Սամիտ ու ոտխի ադամերի իմիտորո կոնդա սաղուտ Սան բեղտի, իմիտոտո բերտո մեկի արմի խուրեմս, չենս պեխեպս ուխոնեմս, դի իմիտոտո վերտավ դիվարդա, ավաչեի, կանսխոտրավուլի, հարիս ուարխտեմի, սխարուտադիս, վերծիս ուարագետեմ, չենց եմ են սմարա, պեշում ինս տուսկ Ara o verkent. Şeni edri takat genen samsakhulshi. Pirveli. Yan ritmede arbat kavegi. Մայ մայս խուլու ատամ պրավիցի։